Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, քույրեր ու եղբայրներ։ Անցած մեր զրույցի ժամանակ ես խոսեցի ուրեմն համահայկական արդարության այցյանի մասին և ինձ եկել են հարցեր, թե ինչ է նշանակում ընդհանրապես այդ վերպետական համահայկական արդարության այցյանը և ինչով է նա ուրեմն տարբերվում հակարության մեջ մտնում Սասնածրերի ասած անցումային արդարության հետ բայց գուցե այդ մասին նույնիսկ ես առանձին նորից այսօր խոսեմ, բայց ես չեմ կարող չխոսել այժմ Եվրոպայի արևելքում կատարվող իրադարձությունների մասին, որտեղ դրանք թվացյալ մեզնից հեռու գտնվելով հենց արմատապես կապված են մեր հետ։ Ասեմ ձեզ, որ Նիկոլ Փաշինյանը շնորհավորեց և այլն, բայց բոլորը համատարած արտահայտում են իրենց ոգևորությունը, իրենց ուրեմն համերաշխությունը և այլն և այլն, այդ դեմոկրատական ուժերին, որոնք հաղթում են Բելարուսիայում, չնայած ոչ մեկն է չի հաղթում, որ այդպիսի ուժեր ընդհանրապես չկան։ Ուղղակի ես ուզում եմ մի բան հարցնել, Ռումինիայում առաջինը շատ են սիրում Չաուշեսկու մասին ասել, Չաուշեսկուն սարքեցին, արևմուտքն հայտարարում էր, որ 120,000 Չաուշեսկին մարդ սպանել, տարան անմիջապես առանց դատաստանի դրին պատի տակ գնդակահարեցին։ Ինչ եղավ Ռումինիայի հետ։ Միակ սոցիալիստական երկիրը, որը պարտքեր չուներ, որը դանդաղ համաչափ ուներ զարգացում, հիմա բավականին պրոբլեմնային խնդիրներ ունի։ Ինչ եղավ Լիվանի հետ։ Որը մեկը հարցնում է, հետ մարդուն տարան, կներեք բռնաբարեցին սպանելուց հետո, հիմա ինչ վիճակում, ինչ վիճակում է հիմա Իրաքը, ես չեմ ասում բռնակալներին ողջույն ենք, բայց Հայոց պատմության ուրվագծերիս առաջին գրքի երկրորդ հատորում գրել է, որ ով չի կատարում կենտրոնի հրամանը, հայտարարում է դեմոկրատիայի թշնամի, սա 2500 տարի առաջ, և նրան ոչնչացնում են դնելով այլ իրենց ենթակա բռնակալների դեմոկրատիայի անվան տակ։ Ուկրաինայում որոշ մարդիկ խոսում են, որ Ուկրաինայում հիմա վատա, որտեվ ռուսները հարձակվեցին, չէ, իրականում իբր ազգայնամոր, ազգայնական Բենդերայի կողմնակիցները հարձակվեցին արևելյան Ուկրաինայի վրա, որը մեկը չգիտի, որ Բենդերը, որը ուկրաինական ֆաշիզմի հիմնադիրն է, իր առաջին տեղակալը եվրեի, հիմա կատարվում է Բելարուսիայում։ Ուրեմն ուզում եմ ասել մի երկու խոսք նրա
հակառակորդի դեմ, հա։ Ինչու գավառից եկած դպրոցի տնօր բանը ուսուցչուհի, ես ասել եմ, որի ամուսինը ինտերնետով արևմտյան քարոզչուներ անում, հանգարճակի բարձրանումը և ձեռնոցներով 30 տարի Ուկրաինայում կառավարող, ուրեմն դիկտատորի բռնակալի, որը պապանել էր և որոշակի զարգացում ուներ ու միակն էր, որ զարգացում ուներ խորհրդային միությունում, ասենք այսօր ես վերադրել էի մի տարի առաջվա և ասացի, որ այդ խորհրդային միությունը դա մոնղոլա սլավոնական պետականության, պետական սեփականության մոդելն է, դա թողենք, բայց ինքը կարողացել էր պահպանել կենս համակարգը և նույնիսկ բարձրացնել, որև մեկը գիտի ձեզ ինչա Բելարուսիա, Բելարուսիայի 60%-ը ճահի չա, չունի որևէ հանածոներ, չունի որևէ օգտակար ինչ-որ բան, բայց բաց կան կարծափայի։ Հիմա նայեք իր փոխարինողի, նա ոչինչ չի ասել, ինքը փախավ, մյակ խոր սենյակում ասավ, բան արեք, հանգիստ մնացեք, ես արում չեմ ուզում, ինքը թռել էր, թռել էր Բելարուսիայից, և ուրեմն դրանից հետո ով կարողացավ նրա վրա ճնշում գործադրել, ինքը խոսում է մի ելույթ, որով կոչ է անում Բելարուսիայի քաղաքների ներերին, Բելարուսիան ընդհանրապես քաղաքների կառավարիչները ներները չեն, բայց ով իրան գրել է, չգիտի, կոչանում էլ էլ ոտքի, Լուկաշենկո, որը, ասեմ ձեզ, իր ձեռքում ունի մոտ 50-ից ավել ձերբակալված մարդիկ, որոնք իրենց մոտ, այդ բացը Նիկոլի մոտ էր, այդ Վեշմեշոքի մեջ, կամ տանը ունեն 10,000-ից մինչև 15,000 դոլար փող, ուրեմն ձերբակալել է, և այդ հիմարը որոշել է, որ ինքը մտի դեմոկրատական խաղեր տաղ, և դեմոկրատական սկզբունքով 3 օրը լրանալուց հետո ազատում է, որովհետև հակա բելորուսական կենտրոնում, որը գտնվում է հիմա Լեհաստանում, գիտեն, որ բայց կամ դի դեմոկրատիա խաղա, այդ դասատու ու հի անգրագետի հանել են, ինքը խոսում է, ասում է, մերներ քաղաքի, էլ էք ոտի, կել են, չեն էլ էք, չգիտեմ, բայց որ հելնորները, Բելարուսները չեն, այլ լեհերը, լիտվացինները, ուկրանացինները, ռուսները, չեխերը, ես դա հաստատ գիտեմ, ու գիտեք ինչի, որդեք Բելարուսիան դրվես 90 թվականին են ասել, որ դա սլավոնական, ոնց է կոչում էտի, արգելանոցնը, ռուսները մոնղոլա թաթարական սլավոնները, չեխյան ասում է, կերեք դրանց վրից, ռուսական կաշին տակից դուրս գգա մոնղոլ թաթարը,
Ukrayna'dan tabşı zorluk için çünkü İran kes arev mutka tipik am bari yakar Yevreye arev mutyanı harafe gutsul ciga arevelke ayla servat slavum Bulgaryan Turka Slavonakana, Çekya, Ayla Servati Evropakan, Mınma Volpes, Arkelanot, Belarusya. Berçişnasaz, Lik Hıntiner, Katekhiyes, Leastan, Vori Masin, Çemasi, da Barçagün Matematikaya, İsmenk, Hosmenk, Barçagün Tevabanության Masin. Ուրեմն հաղորդումներ առաջ ես ասել եմ սլավոններին անհրաժեշտ միապետ ոչ թե մոնղոլա-թաթարական նույնիսկ ոչ թե Լուկաշենկոյի պես իսկականից սլավոնական բայց կա հայր միապետ ընդեղ Արևելյան Եվրոպայի խնդիրն է լուծվում եւ նայեցի եւս մի անգամ չդիմացա իրենց ազգայնական համարող տականքները հայտարարող տականքները ծափ են տալի որ բայցկային կարող են դեղ գցել իշտե կդ քացա բայցկային Քցել հնարավոր չի, դո լավ արե, ալևի կնգան ինչ արել է, լավ արե. Ու հայ բելարուսական հարաբերությունների մասի Լուկաշենկոն հանճարեղ ասել է. Խի գնում մտնում ես Ռուսաստանի որոշ տեղերը, արի իմ է, մի բան չի ծախե, Ադրբեջանին, արի իրար է դլնեն, չէ, Ու ես կռիվը նույնիսկ այդ կորոնավիրուսի հետ կապ չունի, սա ավելի խոր կռիվը, սա արևելյան Եվրոպան քանդվող Եվրոմիության կենտրոն լինելու խնդիրն է լուծվում, ես այսօր չեմ կարող ու չեմ ուզում, որովհետև ինձ լսում են ոչ միայն հայերը, այլ նաև լիքը-լիքը մարդիկ ես բոլորը չեմ ասելու, խերքներ հետ գլուխներ թափեք, մտածեք ձեր մասին, տեսեք հանուն դեմոկրատիայի ինչ թազա բռնակալ են բերում հին բռնակալին գցելով, բայց կան Գոնե ասում էր, հարա լավ է, հետ կնիկ լեզբյան կեքին ես, էլ է լավ, բայց տղամարդուն առատ է, էդի հնարավոր չի, բայց էր մոտ արդեն ատենց կնիկ ու տղամարդու տարբերություն չկա, սիելի արևմուտ կնդունորներով, ձեր մոտ մենակ իշխումա անում, էդի հաշվի արեք, ստեսում ձեսում.